Բարի լույս ես, ձերոց սիրելիներ եղող քույրերս և եղբայրներս։ Շնորհակալ ենք մեր Աստուծմեն, որ իր խոսքի միջոցով դարձյալ մեզ հարաբերության մեջ տրավ այս առավոտ, որպեսզի իր խաղաղությամբ մեր օրը սկսենք։ Իր սուրբ խոսքը բաժանեցելով, որպեսզի խորհրդածենք անոր վրա մինչ քիչ յետք մեր առօրյա գործերով, պիտի սպաղը լա մեզ մի ամեն մեկը։ Ուստի գաղութենք ով դեր, որ նախ ներկայիս մեր էությունը խանգարող բոլոր նյութերեն, ցայներեն, մտածումներեն ու խորհուրդներեն բարբես ու կենտրոնացնես մեր միտքը խոսքերուդ վրա, որպեսզի կարողը լանք լավ միտք առնել զանոնք ու պահել մեր սրդերում մեջ, որոնք մեր հոգին զորության և մեր սրդին խաղաղությանը պիտի նվաստեն, որոնց այնքան պետք ունենք այս օրերում, ու նաև գաղութենք, որ այս բոլորը մեզ քո խաղաղության մեջ պահելով մեր սիրտը հոգին ու մարմինը տուն ագագշրես, չար խորհուրդներ ու չար մտածումներ հերացնես մեզ մեջ, ու նաև գաղութենք ով դեր, որ հոգաս մեր ամենօրյա նյութական պետքերը, մեր հացը ու ջուրը օրհնես, որոնք քո շնորհքովդ դագավին գվայլենք այս օրերուն, այս չար ժամանակներում մեջ, սիրելի հայր, պահես մեր ընտանիքները, մանավանդ մեր զավակները, որոնք դագավին իրենց կյանքը նոր կսկսին այս երկիր կոչված մոլորակին վրա, որ իր ամենաչար ժամանակները անցնի, պահես ու բանես իրենք, ու առաջնորդես իրենք սուրբ հոգովդ, որպեսզի ապահով մնան օրդնյալ երկերուտ մեջ, օրվա բոլորը, բոլոր օրը բահերը քեզի կանցնենք, ով դեր գաղութենք, որ օրը խաղաղությամբ բացնես իր ավարդին, քո փառքի համար կխնդրենք Հիսուսի անունով, ամեն։ Սիրելիներ, մեր այսօրվա նյութին վերնակիրը հետևյալն է. Ինձինքդ իմաստունի դեղ մի տներ, ինձինքդ իմաստունի դեղ մի տներ, աշխարհ եկող ամեն անձ գունենա իր մեջ որոշ անձնականությունը, որ զինք կմղե ապրելու կյանքը իր ուզած ձևով, շատեր կան, որ գուզեն միայն իրենց անձով հետաքրքրվիլ ու երբեք չեն ուզեր միջամուխը լալ որևէ բանի, որ գտնա իրենց անձին հանգիստը կամ սիրած մեկ բանը վտանգի առջև տնել ու սիրենք անհանգստացնել, ու գաբրին իրենց անձը ամփոփած իրենց վրա, առանց ունենալու որևէ հետաքրքրություն իրենց շրջապատին ու աշխարհի վրայով։ Իսկ շատերալ կան, ճիշտ ասոնց հագարակը, միշտ իրենց շրջապատով հետաքրքրված գլան, աշխարհի մատահարները կուզեն գտնել օրը օրին, մարդոց կյանքը միշտ կտիտեն նորություններով ու լուրերով կհետաքրքրվին, ու այսպես կանցնեն իրենց կյանքը խջողած վիճակումը, որ սակայն չի հասցնել իրենք որևէ խաղաղ ափիմը։ Իսկ կարթա սկարպնալ, որ անձնաբաշտության հոգիով է լեցված, որը փնավ փամը չկա, որ կհավնի իր շրջապատի մեջ, ու նաև ոչ ոքի ունեցածը լավ կամ արդյունավետ կտեսնե, ոչ ոքի քիծածը կքնահատե, որովհետև չուզեր, որ ոչ ոք իր մեջ ավելի լավը լա, ավելի հասկացող, ավելի գիտակից, ավելի իմաստուն և անշուշտ ավելի կնահատվող։ Եվ վերջապես կա չորրորդ հասկարկումը, ավելի զգայուն, ավելի վերաբահ ու ավելի մարդասեր ու նաև գիտակից կյանքի իսկական իմաստը պնդրող ու այդ ուղղությամբ քալելու զող, որոնք հետաքրքրված գլան միշտ հավիտենական արժեք ներկայացնող ճշմարտություններով, ուրիշ խոսքով անոնք, որոնք գկալեն Աստուծո ժամփուն մեջ։ Այս չորս տասակարգերում մեջալ իմաստությունը իր թերը ունի, տետրական և թե ժխտական ձևով։ Առաջին տասակարգին, այսինքն իրենք իրենց համար ապրող անձերուն համար, իմաստությունը աջ չվալ կարևոր չի նկատվի, որովհետև անոնք
պետքի չեն զգար զայն ունենալու, որովհետև մասնավոր նպատակը չեն հետապնդեր իրենց կյանքերում մեջ, զայն ունենալը ձևով մը պեր կնկատեն, ու կխուսափին անգե, հոգմը նկատելով զայն։ Իսկ երկրորդ հասկարքին համար, այսինքն ծայրացության հետաքրքիր եղողներուն համար, իմաստությունը շատ արժեք մը չի ներկայացնել իրենց, քան հետաքրքրությունը ամեն բանի մեջ, որ կհակեցնե իրենց բոլոր փապակները, տեսնելով ու վայելելով անոնց տված տեսակավոր լավ կամ քեշ արդյունքները, որոնք հաջույք կպատճառեն իրենց, այնքան ադեմ, որ վտանգ մը չեն սպանա իրենց անձին։ Իսկ նաև ինչ որ կլսեն, որքան որալ ցավալի կամ ուրախ լուրեր լան, անոնց պատճառները կուզեն գտնալ, ոչ թե անոնց մեր փորձառությունը շահելու կյանքի մեջ, ապա պարզապես իրենց հետաքրքրությունը քոացնելու համար անոնցմով։ Երրորդ դասակարգի պատկանող անձերը մարդկային դասակարգերու բաժանմունքներու շարքին ամենաքեշ երևցող վիճակը կներկայացնեն մարդկային ընկերության մեջ, որոնք իրենց անձնագետրոն կյանքովը ուրիշները չեն հավնիր ու գուզեն միշտ ուրիշին հետաքրքրությունը կետրոնացնել իրենց վրա, իրենց կամքը բարդացրել ուզելով անոնց վրա, ուր որալ գտնվին, պարզապես անոր համար, որ իրենք իրենց իմաստունի դեղ տրածլալով ներկաներուն դեսագետները ու քաղապարները որևէ նյութի մեջ երբեք հարգանքի ու քնահանգի արժանի բան չեն տեսնել իրենց կողմէ, որովհետև իրենց անձնաբաշխությունը երբեք թող չդար, որպեսզի խոնարհ լան ու զիջելով կնահատեն ուրիշները, որոնք արժանի են, որպեսզի իրենց եսը կյանքում մնա ու իրենք մնան ամենաքետ ու ամենախելացի, ուր որ գտնվին։ այս դասակարգին պատկանողներ թերևս կարող լան իրենց համոզված ձևերով ապրիլ ու կործել ներկա աշխարհի քաոսային անգայուն ու անհասկնանի մթնոլորտի մեջ և ազատ գերբով, որովհետև ուրիշներ ալ գաբրին իրենց քիծած ձևերովը այս անգայուն աշխարհի մեջ, որ հայտնի չէ թե ուր գերտա ու վերջը ինչ է, թող որ ազատ սկան այս միսիները, որովհետև բոլորին ունեցած մասնահատկությունները ներկայիս կգործածվին արդեն ձրած ու գործանումի դատապարտված այս աշխարհի ու նաև անոր մեջ մեղքով լեցուն մարդկության գորուստին ի նպաստ։ Ուստի ասոնց ոչ խոսքերը, ոչ փիլիսոփայությունը, ոչ վարդապետությունը կարող միտելա փամը փոխելու այս աշխարհի մեջ, ոչինչ պիտի փոխվի ներկայի վիճակեն, բայց երբ վերոհիշյալ հերետիգոսները իրենց հասկացած ձևով կուզեն քալել աստուծո ճամփու մեջ ու խոսիլ աստուծո խոսքերը իրենց քիծած ձևով և իրենց ուզածին պես, հոնե որ սխալ որոշումներ արած գլան, երբ տակավին չեն գիտեր թե ինչպես պետք է աստվածային նվիրով մքալել Սուրբ աստուծո ճամփուն մեջ, և թե ինչպիսի թադաբարդությամը դագը գինան, եթե Սուրբ խոսքը ձրին կամ ձրեն, տրախտի մեջ ապրող աշխարհի առաջին զույգը այս գծու փորձառութենեն անցավ, աստուծո խոսքը ձրելով, որովհետև պարզապես փափաքեցան իմաստունը լալ աստուծո նմանելով, անտեսելով Սուրբ աստուծո գարգատրությունները իրենց, երբ Հայր ասված զիրենք դրած էր որպես անուշահոտ համեմներ տրախտի այդ անպացադրելի գեղեցկությանը մեջ, ու գուրախանար զիրենք դիտելով որպես իր ստեղծագործությանը գլուխ գործոցը, որոնց ներկայությունը պիտի ավելցներ անուշ փույրը, եթե մի բարդեզին, և սակայն փափաքեցան իմաստությանը, որ զիրենք մահվան առաջնորդեց։ Իմաստություն ստանալու խապուսիկ փափակը
գործանումին թուրը բացավ զույգին, ու հավետ գործընծուցին խաղաղությունը, երջանկությունը ու հանգիստ կյանքը, որ մարդկությունը երբեք չվերակդավ այդ օրենի վեց։ Ու հարց ուտանք, թե ինչու հողեն ստեղծված մարդմը իմաստություն ուզեր ունենալ, արդյոք իրուզած իմաստությունը գրնաշ իրակցևով կործածել, եղան մարդիկ, երբ ունեցան իմաստություն, այդ ծարայեց միայն իրենց գործանումին, օրինակյամար Սողոմոն թագավոր, երբ աստվածադուր իմաստությամբ մլեցվեցավ, գարող չեղավ ամեն բանի մեջ չիդակ ձևով կործածել այդ իմաստությունը, ու ինձինք տվավ ամեն բան գիտնալու սպաղմունքին արևին դակ գտնվող ամեն բանի վրայով, որու արդյունքը եղած էր սրդի դանջանք ու հասուցած զինքը խորունգ հուսադությանը, որոնց արդյունքը արդահայտած էր երկու բառերով միայն ասելով ունայնություն, ունայնությանց, եզրապակելով դուրս էր տված իր սրդին խորունգ վիշտը ասելով ամեն բան ունայնություն է։ Եթե Աստուծո կողմէ դրված իմաստությունը, որ Սողոմոնի նման մարդը չգրծավ կործածել ու հասավ ահրելի անգումի սահմաններուն, հապա ինչ կրնաբադահիլ անոնց, որոնց մեջ սատանան իմաստունը լալու սերը ու փափակը գտնե, չենք կրնա երևակայել, թե ինչ անգումով վերջ կգտնե այդ խղճալի մարդը, երբ կտեսնենք օղածի մարդը, որ ինձին տված է իմաստունի հովեր, ու հարց ուտանք, թե այս մարդածին իմաստությունը ուր գրնա հասցնել ինքնահավան այս անձին, որ իր շուրջ հավաքած ունի մանգլավիկներ ու գույր խումբը, որոնք իր գարձեցյալ իմաստուն խոսքերը կլսեն ու կհնազանդին, ժամանակ առ ժամանակ չոր հարթերով գերագրելով այդ ըմպոստ այդ ձերու խումբը, որոնք անքիդակ ծպար ու համրակայալ գկալեն թեպի սպանտանոց տանող ճամպան։ Աստուծո խոսքը Արագած 18:1-ին մեջ հետևյալը գսե. ինքնահաջո մարդը իր ցանկությունը կփնտրե և ամեն խորհուրդի թեմ կգենա։ Ու մենք հարց ուտանք, թե ինչու մարդիկ Աստուծո ճամփուն մեջ գենալով արգելք կհանդիսանան Աստուծո սուրբ խոսքին դարածման համար և հոգիներու փրկության սրբազան կորձին համար, երբ իրենց նպատակը իրենց ցանկությունը հաջեցնելն է միայն, լավ ու բարի որոշում մարած գլան, եթե այդ ճամփեն համեստորեն դուրս գան ու իրենց ցանկությանը իրակործումը փնտրեն ու այդ ուղղությամբ աշխատին դուրսի աշխարհի մեջ, ու մենք սրդանց կքաչալերենք իրենց ու հաջողություն կմաղթենք, որովհետև դերոջ թաշտի մեջ սրդանց ծառայողներ կան, որոնց միակ նպատակը Աստուծո գործը հարաջ դանինն է երկրի վրա, որոնք սրդանց կփապակին չանք չխնայել, նպատակ ունենալով միայն հոգիներու փրկության վեհ գործին ծառայությունը հաստելու շադերուն, քաչ գիտնալով, որ իրենց ծառայությունները պիտի վարձադրվին, որովհետև իմաստուններու գործ դեպոր կգործեն։ Դանիելի մարգարեության 12-րդ գլխուն 3-րդ համարին համաձայն, ուր գսե. «Եվ իմաստունները երկնքի հաստատության լույսին պես, ու անոնք, որ շադեր արդարության գարաշնորդեն, աստղերու պես պիտի փայլին հավիդյանց հավիդենից»։ Սիրելի աշխարհի իմաստուններ, եթե չեք ուզեր մեզի մասնակից դառնալ աստվածադուր այս երկնային փառքին, ու գուզեք ձեր իմաստությամբ գտնել ձեր երազներու աշխարհը, խաչի ինքարոզությունը ձեզի համար հիմարություն սևելով, պետք է հստակ գիտնաք, թե այդ մեզի փրկվածներուս Աստուծո զորությունն է։ Բայց սրդի ցավով գսենք, այնինչ որ Աստված գսե, թե իմաստուններուն իմաստությունը պիտի գործընծնեն, ու հանճարեղներուն հանճարը պիտի խապանեն։
Առաջին Գորինթացից 1:19. Ուրեմն, սիրեիներ, մեր փապակն է, որ արթնակ ձեր մահակունեն, ու սկաստանալով ամեն մեկը Աստուծո սուրբ ճամփաներու մեջ քալեք, սրբության ճամփան գիտնակ, փոխանակ Աստուծո զավակները, որպես փոշեր դեսնելու, դեսնեք ձեր աչքի մեջ եղող քերանը, ու դուրս բերեք ձայն, որպեսի դերոջ փազուկներու մեջ հանգիստ գտնեք, անգերձ ավաշխարությամբ Աստուծո որդուին գանքը կգադարելու, առանց որո հավիդյան թադաբարդության ենտագա բիլի մնակ։ Լավ գնեք, սիրեիներ, որ այսօր առնեք այս սկանչելի որոշումը, որովհետև չեք գիտեր այս գիշեր ձեր վերջին գիշերը կգրնա լալ, վաղվան արևը կգրնա միայն ձեր շրիմնակարը լուսավորե, որունդակ ձեր հավիդյան գործված բարմինը տրված բիդլա, վերջին թադաստանին օրվան սպասող։ Եթե Քրիստոսը ընդունած չլաս, որպես քո անձնական դերդ ու փրկիչդ այսօր։ Մատթեոսի ավետարանը 16-րդ գլխում 26-րդ համարի մեջ գհիշե Հիսուսի խոսքը, որ ասավ. «Քանզի ինչ կշայի մարդ, եթե բոլոր աշխարհը վաստիգի և իր անձը կորցնցնե»։ Ուրեմն, սիրեիներ, մի փնտրեք մարդկային իմաստություն, փառք ու փարորություն ձեր կյանքի մեջ, հապամիայն փնտրեցեք ձեր հոգիները իր կյանքին քնովը փրկող ձեր փրկիչը Հիսուս Քրիստոսը, Աստուծո սուրբ որդին, որպեսի ազատիկ հավիդենական գորուստե ու շահիկ երկնքի փառքը իր փառքին համար։ Ամեն։